ամբողջ մտավորականության առնից չեմ կարող խոսել, որովհետև ես մի քիչ թարս մտավորական եմ։ Ես չեմ սիրում այդ միտինգները, այդ հերթերը, ես չեմ սիրում, բոլորի նման չեմ կարող լինել։ Խասատը։ Իսկ ինչ վերաբերում է մտավորականությանը տվյալ դեպքում, ինձ մենք մի քիչ այլ կերպ ենք այդ ամենիջին արադարնում։ Շատ հնարավոր է, ես վաղան եմ ներկայացում ես Թավշյա հեղափոխության մասին, մի քիչ իհարկե գարվեստորեն այլ ձևով, այլ մտքերով, բայց դա կլինի դրան նվիրված, սա կլինի մասնակցությունը։ Մինչ այդ, երբ մենք հին ազնիվ իշխանության օրոք էինք ապրում, ես արեցի ներկայացում և երկինքը երեք հատորին կա, որտեղ ծեռ է առնում բոլոր ղեկավարներին և աթոռապաշտներին, որոնք նստում են աթոռների վրա ու ինչ ամեն ինչ անում են, որպեսզի աթոռ գրավեն, և այդ ներկայացման տեքստերից մեկը Սատանան ժողովրդին ստիպում է, որ ասեն, ես ոչինչ եմ, ես ոչնչություն եմ, ժողովրդը չի ուզում, թե ես ոչնչություն եմ, ստիպում է, ասում են, ասում է, այ հիմա երբ հասկացեք, որ ոչնչություն եք, նոր կհասնեք դիրքի և պաշտոնի, այսպիսի նույնիսկ ֆրազներ։ Այդ էլ իմ արձագանքն է, որպես մտավորականի տվյալ երևույթի նկատմամբ, տվյալ իրողության նկատմամբ։ Իհարկե չի կարող արվեստագետը, մտավորականը անմասն մնա այս նույն հեղափոխությունից, վաղ է կբեբադրվի մի պիես, ենթադրենք, որ կարող է լինել ոչ անմիջական դրա մասին խոսակցություն, բայց եթե վաղը բեմադրեն մի քիչ այլ ոճով խելքից պատուած, կլինի նույնը, չածկին մեզ մոտ կարծացվի մեր Նիկոլ Փաշինյանի հետ, Մալչալինները, Ֆամուսովները, Սերժ Սարգսյանների, դա է արվեստագետի, թե չէ որ գնամ ընդեղ բոլորի մեջ կանգնեմ, ես չեմ սիրում էլ այդ, բոլորի նման չեմ կարող լինել, չեմ եղել նույնիսկ Ղարաբաղը մերն է հանդիս բանի ժամանակ, այդ չեմ եղել նաև 150 մեքենաները տրանսպորտը տա, երբեք չեմ մասնակցում, շատ ներություն նույնիսկ ընտրությունների չեմ մասնակցում, հիմա կմասնակցեմ, ինչու, որովհետև հիմա հավատում են, իսկ առաջ ես այդ մայմնությանը չէի կարող մասնակցել, որովհետև իմ նախասիրությունը իսկապես ճշմարտությունն է, ինչպես մեր Ստանիսլավսկին է սովորացնել, ճշմարիտ արվեստ, իսկ սուտը տանել չեմ կարողանում։ 100-օրյա ժամկետը չի, որ շատ լուրջ հետևությունների հակես, ես ոչ էֆորիա եմ սիրում, ոչ օֆիցիոզ եմ սիրում, բայց սիրում եմ, որ մարդը բարձրագույն պաշտոն ստանալով չի դադարում մարդ լինելուց, սովորական մարդ լինելուց։ Այսօր ես գնացի մեր նախարարի մոտ հանդիպման, Մակունցի մոտ, և շատ ուրախացա, որովհետև չտեսա այսպես մրեց մեծ եկպան, աղջիկ է շատ սովորական նստեց, ինքը հլա նույնիսկ ասի կարելի ես համբուրել որպես նախարարի, կընտրեն բան, գրկախ առնվեցինք, նստեցինք, չեմ զրուցեցինք, այ էս բաները, էս կարծրատիպերը, որ վերանում են, հաճելի է, հիմա ուզում եմ, որ այնպես չլի, որ առայժմ վերանում են, հետո քիչ-քիչ, չէ, ինձ դուրակալի է, որ Փաշինյանը խոսում է մարդկանց հետ, նայում է ինչ հակերած հարցերին պատասխանում, այդ Նեղբաջանին մեկ էլ սենց ան, քորի կա, չքորի չէ, այս օֆիցիոզը չեմ սիրում, նախարարներից մեկի մասին չեմ ուզում իմ անունը տամ, բայց ասացի, ինձ լավ մարդ էր, հետո դարավ մինիստր, հետո երբ որ հանեցի նորից դարավ մարդ, ասել թե Փաշինյանը անսխալական է, չի կարելի, նա էլ է սխալվելու և երևի սխալում է որոշ դեպքերում, բայց որոշ նախարարների ես հավատում եմ, տեսնում եմ, որ տակը բան կա, որոշ նախարարների մի քիչ թերանում եմ, դա Աստված, որ իմ թերանալը լինի իզուր, դա Աստված, շատ է դուր գալի ԱԱՑ-ը, հա, բանը, շեֆը, բանը, հավատը ներշնչ, չգիտեմ աշխատելա, չէ աշխատել բան, բայց ունենց չէ էլի, որ բան կա, ուշ կա մեջը, բան կա այդ ներքին անվտանգության բան նախարարն է, և մի քիչ կասկացում եմ առայժմ, Աստված, որ սխալված լինեմ,
առողջապահության նախարարի հաշվով, չգիտեմ, ինչ ինչ որ եւ էլի տղաներ կան, իսկ ինչ վերաբերում է ջահելությանը, բա ոնց հերիք հալ է թոշտամած տիկնայք եւ արդեն իրենց տղամարդկային հատկությունները կորցրած ծերունիները նստեն այդ աթոռների, բա երիտասարդ են, ես ինքսի օրինակով, այ տեսեք, մտավորական եմ, չէ ինձ պետք չի բարձրացնել, բայց ես սրանից առաջ Գյումրիում գյուղատնտեսական գավառն էի, բայց պատրաստեցի մի տնօրեն երիտասարդ եւ մի բան տղա գլխավոր ռեժիսոր, տվեցի իրանց դուրս եկել, այսինքն դուրս չեմ եկել, բան եմ, խորհրդականն եմ, միշտ աչքս վրաներն ու, բայց այսպես տղեկ են, այսպես են պահում թատրոն, ուղղակի հիացած են, նույնիսկ Երևանում ասում են, այդ ինչ տղեկ են, եւ դժվար է հիմա Երևանում գտնել մի թատրոն, որ ավելի բարեկեցիկ վիճակում լինի։ Ուրեմն մի հեղինակ կա, որ Ամերիկայում էր ապրում, քիմիկոս, տաղանդավորագույն, 12 թե 13 բաներ յուտեր ուներ, մի օր ես էլ այնտեղ բեմադրություն էի անում, եկավ տխուր, ասի ինչ ա եղել, հրանտ, ուզում են գործից ազատեն, թոշակի ուղարկեն, ասում են, բա ինչ պտի անես, դե չգիտեմ դեռ, առաջարկել են ինձ բան, բայց ինչ են ասում, ինչի, ասում են, բայց չէ որ ես փորձված մարդ եմ, այսքան բան, ասում ես ձեր փոխարեն կվերցնեմ 3 անփորձ տղաներ, որոնք ինչ բաներ կան, որ ձեր մտքով չի անցնում։ Սա խորը փիլիսոփայությունն է, որտեղ նոր մարդը, ինչքան էլ ուզում ես դու եղիր փորձառու, բան գիտական, այս նորը ինչ մի հատ թարս բան է մտածում, որ օրինակ մա թարս չէ այդ Մերկելի շորթի մեջ դուս բերել է թարս բանը, դա ինչպես կարելի է, ինչպես էս ինչ շամպան է, թող մեքենաներով ճանապարհները փակեն, մարդիկ կես ժամ սպասեն մինչև անցնեն, հետո կես ժամ էլ սպասեն մինչև բացեն փողոցները, այս ինչ պետք է սպասեմ, ես ուզում ալնի, մի բանն է շատ կարևոր, օրենքի սահմաններում ամեն ինչ է, իհարկե կարելի էր բռնել, բաց չթողել, ճնշում գործադրել, բայց ես զգում եմ, որ Փաշինյան ճիշտան, ոչ մի ճնշում չէ, որ ասում է թավշյա եւ բան սիրո հեղափոխություն, բա այդ չկործնենք, հիմա դուրս է գալիս արդեն կուսակցության մեջ, բանի քաղաքականության մեջ, նորից ուզում մտնի, այնօրն էլ լսեցի իր ինտերվյուն տված ռուսական NTV-ին, բայց անընդհատ հետևում էի հարց տվողին, ընդհանրապես ինչ ա ժուռնալիստների մոտ, երբ որ մի հարց տալիս է եւ պատասխան է ստանում, գլխով են անում ինչ որ տեղ, բան այսպես սառը հայացք, բոյ լաստիչկը, բոյ, գիտես ինչ, մի անգամ մի բան ասցի, Սադոյանը շատ հետս կռիվարեց, բան ման դե Արշակ Սադոյանը կարծրացած անձնավորություն, ասի եթե սկսեմ բռնել շատ կարևոր մարդկանց, ազգի կեսը պտի նստի, ինչ ես խոսում, ազգը ոնց կարող է կեսը, ուրեմն սաղ կող են ասկեսը, բայց ոնց բան, ասի ասեմ ոնց, որտեղ այսօրվա ավելի շատ 3-վա Հայաստանում ամեն մի քաղաքու քաղաքացու ասում էր մի դեպուտատ, այնքան շատ էին, դա մի համատարած ինստիտուտ էր, որտեղ բոլորը խառնված են եղել այդ գործի մեջ, եւ եթե շատ խորանան, շատ-շատ տեղեղ բաներ են բացվելու, չկա հավասարազոր մաքուր մարդկություն, մեկը սիրում է հարբել, մեկը սիրում է ծակվել, մեկը, բայց մեկն էլ կամ դրանցից կեսն էլ գիտնականներ են սովորում, տարբեր են մարդիկ, չի կարելի փականքներ դնել, ասում եմ առանձնացրեք, լեսբիներին առանձին, բաներին առանձին, թող ինչ հալատանում են իրանց մեջ, եւ աշխատացրեք, ընդեղ ասում եմ մի հատ ֆաբրիկա բացեք, թող բան կարեն, որ իրանց էլ միացան դտար դուր շաբաթվա, թող ինչ հալատանում են անեն, բայց չփչացնեն ուրիշներին, նույնը ծակվողներին, ախպեր տվեք, թող գնան ընդեղ ծակեն, թող վերանան, թող վերանան, իսկ ինչի՞ չվերանան, իզուր տեղը օդ են շնչում, օդ են փչացնում, ես երբեք դեմ չեմ ոչ մի ասեռականությանը,
ոչ լեզբիներին, ոչ ծակվողներին, ոչ ալկոգոլիկներին, ոչ չեմն, ինչի, կա անց միասեռականներ, ախպեր մի հատ բուջուր քաղաք սարքեք, լցրեք ընդեղ, ինչ խալաթանում են տողան են, շաբաթը մեկ էլ մեքենա եվ տարսեն դտուր, մի հատ էլ փոքրիկ տպարան բացարա, թող կերքեր տպեն, որ մի քիչ օգուտ բերեն, վերջ, բայց ցանկապատ դրեք ոնց որ գազանանություն։ Կարգին մարդը չի փչանա դրանից, երբեք չի փչանա։ Ընտանիքում դասերակված, ընտանիքում մեծացած, ինչքան կան, որ հարուստ ընտանիքների զավակները ելնում են այլանդակություններին, ինչի, որտեղ ոչ թե զավակով են զբաղված, այլ նենց ապահովում են իր ամեն ինչ, ինչի պետք է ապահովես։ Բուդդիստների մոտ կա մի շատ հետարքիր սկզբնախբյուր իրանց գիտության, որ ինչ շատ դուր գալի։ Եթե ես ինչ-որ փորձ ունեմ, ես քեզ չեմ հաղորդում զավակիս, թող ինքը գա հասնի։ Այսինքն, եթե ես ունեմ միլիարդ, չեմ տալի հազարը տղայիս, թող ինքը աշխատի, աշխատի, որ ինքն էլ կհասնի դրան, չի հասնում, կործանվումը, դրա համար էլ շատ միլիարդատերերի տղեկը կամ ավարիային տալի, կամ ծակվելության սատկում, կամ չեմ մանում ինչից են, յուրաքանչյուր մարդի ինքը կանգնի, ինքը, իսկ այդ իրանք կանգնողները շատ փոքր տոկոս են, շատ, նես չէ էլի, որ դա մի 50%-ա, չէ, 20%, ես միշտ իմ ուսանողներին ասում եմ, մարդկությունը կազմված է 80% սպառողներից, 20% ստեղծողներից, ցավոք սրտի այդպես աշխարհում։ Ցանկանում եմ մեր հայ ժողովրդին իսկապես համերաշխություն, քիչ նեգատիվ, սրանը չի բռնեցին սրանով, ոխ, սատկացնում չի չմը, ախր սա դարձնում է մարդում շատ ճար և շատ ջերիկ, շատ անհամ, ուզում եմ, որ շատ լսեն գեղեցիկ երաժշտություն, Շոպեն, Մոցարտ, հիանալի դերակատարների նայեն, շփվեն ավելի շատ արվեստի հետ, բարձր բաների հետ, քան թե անընդհատ տեսնեն մեր հրաշք գեղեցիկ տղամարդ Մամվելի սրտը։